Ողջույն։ Ողջույն։ Նոյեմբերի 5-ը։ 6-ը։ Հա։ Պետք է որ։ Ա, երեկ չես նկարելու։ Վայ, ամենակարևորը նոյեմբեր չի, դեկտեմբերը։ Ինչքան սխալ կար արեցի։ Ես էլ չուղղեցի։ Կարգին։ Ղայդին։ Տես, Ուռենին դեռ դեղին է։ Հա, Ուռենին դեռ կա, բայց արդեն այնց բան չի էլի, բուշնի չի։ Սենց եղանակ ա, տենում եք։ Հա, թեթև անձրև ա, 7 աստիճան ա։ Հա, մեր մոտ 6 էր ցույց տալի։ Հա, ձեր մոտ 5-8 դաժե։ Դե չգիտեմ, ստեղ 7 ա։ Անայդ չմոռանանք բենզին լցնենք 1, երկրորդը ես երեկ այդ Seasons-ի մոտով անցա, էլի լիքը ինչ-որ բաներ են դրել, տաղավար, մաղավար, ես ինչ։ Հա, ես քեզ այն օրը ասեցի։ Ես գիտես, մենակ աչքերիս եմ հավատում։ Հա, դու մենակ ոչ թե հավատում ես, այլ մենակ դրա տենց ես հիշում։ Ականջով դու ոչինչ չես հիշում։ Գայի պողոտա։ Վայ, ներողություն, Նանսեն։ Այսօր սխալների օրն է։ Չէ, հատուկ քեզ համար եմ սխալվում, դու շատ ուրախանում ես։ Չէ, ես արդեն սովոր եմ դրան։ Հա, բայց մեկ ա ուրախանում ես։ Նոր տարուն էլ ենք սովոր, բայց որ գալիս է ուրախանում ենք էլի։ Տկլոր ծառերը, իսկ ներքևը ամբողջը տերևներ։ Այդ ինչ է, որոշել ես շարադրություն գրես։ Ձմռան սկիզբ կոչվում է։ Տալիս էր տեն շարադրություն, օրինակ, որ նկարագրեն ձմռան սկիզբը։ Ձմռան Դե ես կեսը։ վաղուց շատ ցածր դասարանում չեմ դասավանդել, ոչ ցածր, ոչ Ոնց այդ ամենաբարձր դասարանը կարա տենց բան գրի, ցածրը ինչ։ Է։ Ցածրը Իրանց ավելի հետաքրքիր թեմաներ էր կարելի տալ։ Լավ, Այսինքն մի րոպե, տալիս մի է։ րոպե, էս տեղից դուրս գանք։ Ահա, Անայդ ջան, մտնում ենք Գայի պողոտա։ Էս 15-ը ինչ էր, բայց ասենց գալիս։ 15-ի հետ գործ չունենք, քո շարադրությունների թեման շարունակի։ Ա, դե սիրված բանը, նկարիչների մասին, սիրված ֆիլմերի, գիրքը դե չէի տալի, որտեվ գիտեմ, որ չեն կարդում գրքեր, այնտեղ ամբողջ դասարան թե մի հոգի կարդացած լինի գիրք, լավ կլինի։ Բա հիմա որ դասատուներ TikTok-ից բանից էր շարադրություն տալու։ Չէ, հա։ Ես ինքս այդ TikTok-ը չեմ հավանում։ Ուր Ինչի՞։ մնաց դա։ Ես Ես էլ չունեմ TikTok։ Ասեմ, տեսնես մի նոր բան կլինի, թե էլի նույնը ոնց որ հրապարակում։ Չէ, պարզա նորը կլինի։ Հա։ Բա ոնց։ Դե տաղավարները կարող են նույնն լինեն, բայց մեջը տարեց տարի զարգանում է կյանքը Դե Հայաստանում։ տեսնենք, տեսնենք։ Այդ TikTok մեկ էլ մի հատ էլ կա, է։ Ճիշտ ասած Instagram-ն էլ այդքան բան չի, բայց ունեմ։ Telegram կա։ Telegram էլ ունեմ։ Ես Չէ, էլ ունեմ, բայց ես չեմ օգտվում ոչ Մեկ-մեկ դրանով, ոչ մերոնցից կամ Instagram-ը։ ծանոթներից ուղարկում են TikTok-ի թեմա, չեմ կարող նայեմ, որտեվ չկա, չեմ էլ ուզում քաշեմ, բայց սաղ ինձ զգուշացրել եմ, ինձ TikTok մի ուղարկեք, չի Հա, ես էլ բացվում իմ չունեմ մոտ։ կարծեմ TikTok, թե երեխեքը չեն բացել, բացել են։ TikTok։ Բայց ես երբեք չեմ մտնում այնտեղ։ Չեմ էլ փորձել, որ Դե, իմանամ։ Առանձնապես գլուխ գովալու բան չկա, բայց դե ժամանակի սուղությունն է թելադրում ավելի շատ։ Իսկ ինչ կա այնտեղ գովելու, ինձ հետաքրքիր է։ TikTok-ում։ Այո։ Դե որ չեմ նայել, ոնց ասեմ։ Դե մեկ-մեկ ինչ որ բաներ ինձ ուղարկում են Messenger-ի վրա։ Դե չի բացում, չէ՞։ Չէ, Messenger-ի վրա բացում է։ Հա, կարող ես Այո։ TikTok-ը նայես։ Չէ, իմ մոտ գրում է միացի սրան, միացի նրան, գրվի։ Լավ։ Բենզին։ Հա, մի հատ թեքվենք, վերցնեմ։ Այս դիզելը, բայց լավ թանկացել է։ Ռեգուլյարը 500 էր, դիզելը տես 750 է։ Իսկ առաջ ինչքան էր։ Առաջ բենզինը էժան էր։ Կարծեմ 450 էր, չէ՞, Արմեն։ Չէ, այն սկզբերում շատ էժան էր։ Այս մենք ստեղ կանգնենք, բակը էս կողմից է։ Նենա 500 է։ Մերը։ Տարբերությունը ռեգուլարի ու Ռեգուլար, հա, մինչև վերջ։ Հա, Անահիտ, էս 670-ը սուպերն է։ Բայց բացի սուպերից կա պրեմիում։ Բայց չի գրում։ Չի գրում, ստեղ գրեց 520 է պրեմիումը։ Հետո 670 սուպերը։ Բայց առաջ երկու ձևի բենզին էր, չէ՞։ Հիմա դառավ երեք, հա։ Ձև։ Երևի։ Հա, վաշեն վաղ պրեմիումը ռեգուլար էր։ Ճիշտ է, ինչ-որ մի մոմենտից այդ սուպերը հայտնվեց, սկզբից շատ թանկ էր, դե հիմա էլ 670։ Մի խոսքով Միասնիկյան պողոտա։ Բա այդ ինչ սուրճ էինք խմելու, որ երկուսը։ Դե ինչ որ Արարատ բանկի քարտով ես վճարում, հետո զեղչ են անում։ Ասեցի, ասեք ինչքան է, որ իմանամ ինչ սուրճ խմեմ։ Ես մտածում եմ ինչ որ մի 300 դրամ կլինի։ Չէ, հաշվեց, հաշվեց, ասում եմ մոտավորապես 1000 դրամ։ 5%-ը։ 5% զեղչ է, եթե Արարատ բանկն է, չգիտեմ այդ ինչ է իրանց մոտ Արարատ բանկով, բայց ասեցի, բանը, թոշակի քարտն էլ է Արարատ բանկ, Իդրամով մուծեմ կլինի, ասեց չէ, չի լինի Իդրամով։ Այսինքն կլինի, բայց զեղչը չի լինի։ Չէ, ասեցի, զեղչը թող լինի։ Ընկանք խցանման մեջ, Անահիտ, դե։ Ինչ անեմ, ես ու մեղավոր չեմ։ Ես բաներ են անում, հա։ Ծառեր են կտրտում։ Այնտեղ մի մեծ այսենց բանով։ Դե ձմեռ է գալի, Հələ նայ, նայ։ Ցախ է պետք երևի։ Ում։ Մարդկանց։ Օ, էս ինչ հասցված Հա, բայց ծառեր են։ Ո՞վ է թույլ տվել է սենց առողջ ծառերին կտրտելը։ Էդ տենց մի հայացքով որոշեցիր, որ առողջ են, հա։ Բա երևում էր։ Հա, վաշե բանը։ Սրեզի վրա երևում էր, լրիվ առողջ ծառեր։ Ինչ իմանամ, Անահիտ։ Չես նկատում, որ վստահությունը պակասում է մեր հասարակության մեջ։ Ինչքան հաճելի կլիներ վստահեինք լիաթոք իրար։ Այդտեղ չեն թողել դրա համար։ Հիմա պետք է աշխատեն ու աշխատեն, մինչև այդ վստահությունը հետ բերեն։ Օպիտ ասած շունը տիրոջ չի ճանաչում։ Էդ դու, էդ հեչ, էդ դու անվստահությունն ես ուղղակի պատմում։ Իսկ ինձ ավելի հետաքրքիր է, երբ է վերանալու այդ անվստահությունը։ Խցանումից էլ պրծանք։ Հա, երևի այդ ծառերի կտրելու համար էր այդ խցանումը։ Հա։ Էս արդեն Դա որ դու ո՞ր քարտով մուծեցիր։ Պատրիոնով ես, չէ՞, դու սովորաբար մուծում։ Հա, հա, Պատրիոնի առանձին քարտ ունեմ։ Պատրիոնի ժողովրդին շատ-շատ շնորհակալություն։ Բենզինը որ միշտ դրանով եմ լցնում։ Մեկ-մեկ, ժողովուրդ ջան, դուք նայեք էլի, որտեվ ավտոմատիկ, երբ որ քարտը փոխում եք կամ եսիմ ինչ է կատարվում, բանկն եք փոխում, դուրս է դռնում ձեր Հա, հələ որ նվիրվածությունը շուտվանից ոչ մեկը ոչ դուրս է թռել, ոչ մեկն է ոչ էլ գրվել է։ Հա։ Պատրիոնում, հա։ Դու ստուգել ես, թե չէ դու վերջերս չէիր նայում։ Չէ, ստաբիլ վիճակ է արդեն երևի մի կես տարի է։ Ով կար կա, նորերը չկան։ Տենց է Պատրիոնը։ Էդ էլ ենք գոհ։ Շնորհակալություն բոլորին։ Իհարկե։ Ես հիշացնեմ, ժողովուրդ, նոր որ Պատրիոնը ես դրեցի, մի հատ երկար ելույթ ունեցա, բացատրում էի ոնց գրվեք, ոնց ինչ անեք։ Ես այդ վաղ ձեզ ասեցի, ուրեմն քանի Պատրիոնը կա, ես որ բացել եմ, մենք ոչ մի գովազդային բան չենք նկարում, այսինքն չենք գնում միտեղ գումար վերցնենք ու իրանց նկարենք։ ինչը որ անում ենք, լրիվ անվճար է։ Անվճար, այո։ Մեր կողմից։ Կարան այնտեղ մի բան հյուրասիրեն, իհարկե, բայց էլ լավ ասիր, ուր է։ Չէ, ոչ էլ պետք է, մեզ պետք է։ Բա այն օրը որ աղի էր, այն տղան ասեց բերեմ նորը, ասեցինք չէ։ Դե դա մեր, դա լրիվ օբյեկտիվ մեր կողմից պահանջ կարար լիներ։ Այո։ Սովորաբար այդպես է դրվածքը, բայց մենք էդ էլ չարեցինք։ Մտանք Շարիմանյան փողոց, էլ որ ինչ անեինք, այնքան կշտացել էինք։ Չէ, դե նոր ենք սկսել, կարայինք հրաժարվել, բայց չհրաժարվեցինք։ Հա, դե այդքան էլ սպասեինք այն մարդս։ Չէ, լավ էր։ Ահա, մոտեցանք, մոտեցանք։ Ի դեպ, ինչի հիշեցի Պատրիոնը, մեր թոռնիկն էր նոր մեր տանը, Մարգարիտան։ Դե ինքը քանի որ յուրիստ ոնց է, իրավաբան։ Փաստաբան չի, փաստաբան չի, իրավաբան է։ Չէ, իրավաբան։ Փաստաբանը ադվոկատն է։ Հա։ Հա։ Ասում է, ձեթ խի բան չեք անում, ռեկլամաներ չեք անում փողով։ Ասացի, չէ, ես դրա ժամանակը չունեմ մեկ։ Երկրորդը ասացի, ես որ Պատրիոն բացեցի, մերոնց խոստացա, որ ոչ մի բան գումարով ռեկլամա չի լինի մեր մոտ, որտեւ ունենք Պատրիոն։ Ասեցի, իսկ ինչի շատ է լինում, հա, ասում է, ես անընդհատ պայմանագրեր եմ կազմում բլոգերների հետ, այդ Գրանտ Տոբակոն, Գրանտ Քենզին էլի մի խոսքով, այսինքն օգտվում են ու մի խոսքով կա այդ կուլտուրան արդեն։ Հա, կա, բայց իրանք նալոգներ են մուծում, չէ, ինչ որ տենց։ Դե պայմանագիրը նորմալ, բա ես հիմնարկի պայմանագրերը ոնց եմ անում։ Լավ, Աբովյան փողոց, մինչև էդ էլ հրապարակը անցանք, Կորյունն էլ կանգնեցինք։ Անձրևը նենց է, որ պիտի զոնտիկս վեր գալեմ, հա, ուզած չուզած։ Հələ տես արևը մի թեթև նենց իրան ճաղեց, դուրս եկավ։ Գյոզ ա մտել ամպերի հետևից։ Այդ գյոզ ասացի, հիշեցի, գյոզ ա մտել։ Մի վաղ շատ ընդունված էր այդ գյոզ խոսքը, հիմա կորել ա մի տեսակ։ Ուրեմն մեր դպրոցում մի հատ տղա կար, մի քիչ նենց բան էր, տարօրինակ տղա էր, բայց լավ տղա էր։ Ուրեմն իրա մաման գալիս ա դպրոց ու դասարանի դուռը բացում ա, ասես թեթև որ տենա էլի ոնց ա տղան այնտեղ բան, մեկ էլ սա բարձր գոռում ա, գյոզին 25 տարի։ Տենց ընդունված ինչ-որ խոսք կար։ Բայց այդ գյոզը թուրքական խոսք չի։ Երևի, շատ գիտեմ։ Ինչ որ է, հա, մեր հայկական խոսքը չի։ Ես էլ եմ արդեն վարակվել։ Գյոզ, գյոզ դրեց։ Հա, դե, հետաքրքիր է, որ լրիվ կորել է այդ խոսքը։ Հիմա օրինակ երիտասարդներին ասես չեն իմանա։ Եկեղեցին խփեց զանգերը։ Այո, երեկոյան պատարագն է, էլի, ժամը 5-ին 10 պակաս։ Ահա։ Հենց հավես է, չէ՞, զանգը։ Բեր իմը փակեմ քոնը բաց, որ զանգը լավ լսեմ։ Բայց չէ, համեստացել է մի տեսակ, մի վաղ։ Երկար էր, հա։ Հա։ Հիմա 5 անգամ խփեց։ Հիշում ես Համբուրգում են համերգը բաներով, զանգերով, որ գնացինք լսեցինք, է։ Չես հիշում։ Չէ։ Yeah։ Չասում, այդ վիդեոն ունեմ։ Կդնեմ միտեղ։ Ա, այն այգու մեջ։ Դե չեմ հիշում այդ տեղը, բայց համերգը լավ հիշում եմ զանգերով։ Շատ հավես էր։ Ես եկեղեցին եմ հիշում, Մյունխենի շատ լավ համերգ էր Բախը։ Հա, Ճիշտ է։ Ընտիր համերգ էր։ Այդ ֆանտաստիկ էր։ Էդ են իրանց կենտրոնական փողոցն էր, չէ՞, որտեղ համալսարանն էր։ Լյուդվիգշտրասեն, չէ՞։ Երևի, չեմ հիշում անունը։ Իսկ այդ մենք որ այդ զանգերով լսեցինք, այնտեղ կարող է հիշես, մի հատ արձան կար, մի հատ կին էր ու սաղ սենց ինչ որ բաներ էին, համբյուրներ էին վրան, թե ձեռքեր էին, ինչ որ ես Facebook-ում այդ նկարը դրել էի։ Հետաքրքիր է, Արմեն, որ չեմ հիշում։ Լավ, մի օր որ չնկարենք, ես այդ Համբուրգի այդ վիդեոն կդնեմ։ Սայաթ-Նովայի վրա ենք, Տեյրանը կտրեցինք։ Ինչ պանացեա էր։ Երևի էլի ռեստորան է, ինչ է։ Ինչ պանացեա։ Ռեկլամա էր մեծ։ Հա։ Ահա, մոտեցանք Ֆրանսիայի հրապարակին։ Ներխուժենք Մաշտոց պողոտա։ Նայ, էս ինչ դրոշեր են կապույտ։ Դե մի հատ նայ, ինչ է գրած։ Չհասցրեցի։ Իրանք կախված էին, էլի քամի չկար, որ բացվեին։ Բայց ինչ որ երկրի դրոշ չէր, չէ՞, ոնց որ։ Չգիտեմ։ Մենակ կապույտ գույնի ու վրան սպիտակ տառերով էր Հա, գրած։ Սպիտակ ինչ որ բան էր գրած։ Մաշտոց պողոտա։ Էլի ընկանք խցանին, հա։ Թումանյանն էլ կտրենք։ Այստեղ Մաշտոցի վրա մեծ դժվար է կանգնելը, որտեւ ավտոբուսների գիծն է։ Պետք է նայես նախօրոք, եթե տեղ կա։ Բայց տես ավտոբուսները, մեկը երրորդ գծի վրա էր, հետո երկրորդի վրա էր։ Այդ հա, ինչ որ Իրանք ամեն ինչ իրանց թույլատրվում Սա էր, այ սա Այ էր, սա էր, որ այո։ եկավ։ Էս մեր գծի վրա էր ինքը քշում։ Հիմա այն է, էլի ուզում է անցնել Հա։ գիծ։ Ինչի՞ հետաքրքիր է։ Բայց ո՞վ է իրան թույլ տվել։ Հետաքրքիր է։ Չէ, նա գնաց էլ։ Հա։ Անցավ, հա, ուղղակի։ Կանգ առին։ Հա, ինչ որ անհամբեր վարորդ է։ Ստեղ չէ, հա, էս էլ տաքսի է նկարած։ Տանջին էլի տաքսի համար, ավտոբուսի համար։ Բա մեր համար է փարնելու։ Այնտեղ առջևում ոնց որ տեղ կա, Մենք էլ գիտես։ մնացորդով բավարարվենք։ Են էլ ավտոբուսները գնացին, հա։ Հա, ես տեսա այնտեղ։ Հա, ոնց էս ավտոբուսը եկավ Հələ կանգնեց։ ձեռքով էլ անում է, հələ նայ։ Մոլ ճանապարհ տուր, ես մտնեմ այնտեղ։ Բայց Հա, խի սենց դա չի գնում, չեմ հասկանում։ Ես էլ չեմ հասկանում։ Ինչի՞ է տենց ձեռքով մունաթով խոսում։ Չգիտեմ։ Այ Աստված։ Այստեղ ոնց որ աչքիս տեղ կար։ Վայ, չէ, Անահիտ, էս մուտքը։ Թու։ Զրել եկա։ Բակ մտնելու համարը։ Չկա ու չկա տեղ, Անահիտ։ Էս մեկն էլ, էս վաշ էլ լավ է Գնանք կանգնել։ երևի այն ստայանկան վերջում այդ բանի։ Ինչ ստայանկա։ Արամի փողոցի վրա այն ստայանկան մեծ։ Հա, հա, ճիշտ է, կարելի է։ Վատագույն վարիանտով։ Լավ, արդեն մտնենք թեքվելու համար։ Էս ի՞նչ է։ Տեղ։ Ահա, բայց էս ի՞նչ է նկարած։ Բանը, Անահիտ։ Ինչ, հա։ Հոսանք, Ու կամերա էր իմիջիայլոց վերև։ հոսանքի համար Տեսա՞ր։ զարյադշնի, բայց խեր կարմիր գիծ, այդ հոսանքի մեքենաները ոչ մտցում են կարմիր գիծ, ոչ բան։ Լավ, մտանք Արամի։ Այստեղ էլ դեղին գիծ է, բայց բոլորը կանգնած են։ Նայ։ Չէ, Անահիտ, կարմիր գիծ է քաշած։ Էդ այն սկզբում էր Հա, բանի մոտ, սկզբում կար Խաչմերուկի դեղին մոտ։ գիծ, Հա։ ճիշտ է։ Ահա։ Գտանք։ Տենում ես։ Գնացինք։ Վարպետացել են արդեն, հա, նույնն է լրիվ, ճիշտ ես։ Լրիվ նույնն է։ Հա։ Արդեն երրորդ տարին է, թե չորրորդ։ Մի րոպե, դեկտեմբերի 1-ից կա։ Մինչև հունվարի 15-ը կլինի։ Այսօր առաջ ես քեզ ասել եմ։ Հա։ Այսօր ամսի քանիսն է։ Օ, դեկտեմբերի 1-ից այսօր 6 օր։ Բայց Հա։ որտեղից էի իմացել դա։ Երևի Facebook-ից։ Կարգին եղանակ կլներ, ստեղ մարդիկ կանգնած Սուրճ կխմեին։ Կամ մի բան կուտեին։ Դա։ Կարաոկե բոքս։ Երևի մտնում ես, հա, կարաոկե ես խաղում։ Սի։ Ինչ հաճելի է ձեզ հեռվից տեսնելը։ Ինչի՞։ Հա, ձեզ։ Любовь прям։ Լուրջ եք ասում։ Հա, անկեղծ եմ ասում, ճիշտ եմ ասում։ Այնքան Լուվը, հաճելի է այդ տենց։ ձեր ասածը Ռոմեո Ջուլիետն ա, բանա։ Իրականում անկեղծ եմ ասում, շատ հաճելի է, ասենց այն որ հեռվից ես նայում ես, մի ուրիշ բան է, երբ որ տենց ճահիճ զույգեր են, բայց այն որ հասկանում ես ինչեր են էլի այս մարդիկ անցել, որ հիմա Հիմա լացկոցս կգցեմ։ Չէ, դուք իրականում դաժե ձեր քայլելով, չգիտեմ, մեծ օրինակ եք ջահելների համար, ապրեք շատ։ Շնորհակալ։ Այդ գիտեք չէ՞ ինչ է նշանակում, որ ձեր մոտ էլ տենց կլինի հաստատ։ Շնորհակալ եմ, շատ մերսի, շատ հաճելի է։ Տեսուն ձեզ, լավ օր ձեզ։ Լավ մնացեք։ Մեղր էր այդ աղջկա մոտ։ Հա, այդ աղջկա մեղրը հաստատ շատ լավը կլներ, Անահիտ։ Սան ողջույն։ Հա, այս են բաներն է։ Սուրճ է, էլի, չէ՞, սուրճ է։ Հա։ Թեյ էլ կա, հա։ Ահա, Անահիտ, էս էլ քո, Մոտը եկավ։ էս էլ քո ուզած Դուբայ շոկոլադը։ Ո՞ր է Դուբայ շոկոլադ։ Ա, Էս է գրածը, հա, բայց Դուբայ ես շոկոլադ։ գրիպ եմ նայում։ Մի րոպե, Ինեսը այս կողմերը չի աշխատում, թե ինքը այն անգամ Դուբայ շոկոլադ չընտրեց։ Ինեսը չէր ուզում, հա, ինչ որ ուրիշ շոկոլադ Հա։ ընտրեց ինքը, այո։ Ռիտն էլ գնաց։ Ինձ կոնյակով։ Ախ, էս կոնյակով է, հա, արդեն գլիտվեյնը։ Հոտ-դոգ էլ կա չի բանով, պանիրով։ Ոնց, դոգը պանիր չի ուտում, Անահիտ, ոնց։ Դե ոչ չի ձեր գրած։ Հոտ-դոգ Դե հիմա պանիրով։ եթե այդ ինչ են ասում, են լամաջուն հիմա մսով ու պանիրով է, այդ էլ է։ Լամաջուն անունի մեջ դոգ չկա։ Ուղղակի լահմաջու է։ Ոնց է կարդացվում։ Չուրոս։ Չուրոս, այդ ինչ բան է։ Մեքսիկական քաղցրավենիք է, դարչին շաքարավազով։ Մի հատ պատմեք, հա, այդ կոնկրետ ինչով է այդ Ինքը չուրոսը։ մեքսիկական պոնչիկներ է կոչվում։ Ա։ Դարչին շաքարավազով է։ Դու սուս մի խանգարի ինդերից։ Մեր հիմնական մասնաճյուղը Հոմպլեքս հիպերմոլում է, այնտեղ նաև մեր արտադրամասն է։ Մենք Մի րոպե, որտեղ, որտեղ։ Հոմպլեքս հիպերմոլ աշտարակի ճանապարհի վրա։ Հա, այդ նորը որ բացվեց, հա։ Հա, այդ նորը որ բացվել է։ Այնտեղ սոուսները մեր ֆիրմայի սոուսներն է, հենց մեր կարամել շոկոլադը։ Ահա։ Ցանկանաք պատրաստ եմ փորձեք։ Մի քիչ հետո կմոտենանք, հələ մի հատ նոր ենք մեքենայից դուրս եկել։ Ուրեմն այդ Հոմլեքս էր կոչվում։ Հոմպլեքս, հիպերմոլ է։ Հոմպլեքս։ Աշտարակի Գիտեմ, մենք պետք է գնանք անպայման։ Հա, այդ լավ է, իմացանք մի հատ։ Հա, ի դեպ մենք ունենք ալկոհոլային խմիչք։ Ահա։ Ինքը կոչվում է հարբած բալ, ինքը դարչինով է, բալով է ու մեջի ալկոհոլային զանգվածը այդ ջինն է։ Այո։ Շատ համով է ինքը, կցանկանայիք այդ փորձել։ Հայաստանում մենակ մենք ունենք, առաջինը մենք ենք բերել։ Հա։ Եվրոպայում ինքը հայտնի է որպես ամանորյա ալկոհոլային խմիչք։ Մի րոպե, դա պատրաստի բան է, թե։ Պատրաստի տաք։ Մի փոքր կարա՞ք տաք փորձենք։ Մենակ իրան, ես չեմ խմում։ Ոնց բալով պյաննայա վիշնյա, Անահիտ։ Ջին կա մեջը։ Ջինը բանի սիրածն էր։ Բալանսավորված է, իր մեջի ալկոհոլը այդքան է շատ։ Դե եթե ինքը զգա, որ ինձ Մենակ տաք։ դուր կգա, ես կփորձեմ իրան։ Շատ համով է, բայց դարչինը դուք եք, չէ՞, հնարը։ Չէ։ Տենց տենց է ինքը դարչինով է։ Գույնը բալի է։ Դու սուս։ Ամբողջը ռեցեպտը իրանք են հնարը, իրանք են արը, էլի գաղտնի բաներ կա, որ Մի հատ մեջն է, էլի դուր չենք ասում։ փորձեմ։ Բայց շատ տաք է, մի քիչ Գույնը սպասենք։ շատ սիրուն է։ Ձեզ շատ շնորհակալություն։ Տարբերակը իրա, որ մենք իրա մեջ հենց բալեր ենք լցնում, դարչինի փայտիկ ենք լցնում։ Չէ, շատ քիչ ալկոհոլը մեջը։ Մի րոպե, դուք եք լցնում, ես տենց էլ չհասկացա, թե տենց գալիս է Մենք մեկ։ պատրաստում ենք այստեղ էլի մեր արտադրամասում։ Հա։ Պատրաստվում է, բերվում է այստեղ, լցվում է, որ տաք լինի։ Այսինքն ձեր արտադրամասում սրա սառը տեսակը կարելի է գնել, հա։ Չէ, չի կարելի գնել։ Չի կարելի։ Ինքը սառն էլ չի Համեղ լինում։ չի։ Հա։ Ինքը Հա։ միշտ տաք է լինում, այնտեղ պատրաստվում է, այստեղ տաքացվում է միայն։ Հա, շնորհակալություն, շատ լավն էր։ Տեսնում ձեզ։ Երևում է մերոնց, ահա, այ էս է։ Օ, էս ինչ տաք է, մատերս վառեց։ Մի քիչ սպասենք սառի։ Նստելու համար Դրանով մանգալը մի քիչ չէ, ինչ կա հարմար։ Նստելու համար սառն է, Անահիտ, ես տաք ես ռիսկ չեմ անի նստեմ։ Մի քիչ կարանք լցնենք նստարանի վրա, տաքանա նստարանը։ Պոպկորն, հա, այս բանը, պոպկորնի աշխարհը։ Էս արդեն տորտ էլ կա պոպկորնից։ Չէ, էդի պոպկորնը չի, կուկուրուզի կամպանիա է, բան, հոտ-դոգներ ունենք, կուկուրուզներ ունենք։ Հա։ Կուկուրուզ էլի կորնը, հա, կուկուրուզ։ Ախ, էս բան, հա, բուրգերը։ սրա համար, հա, ես է կարծեցի սա ուտելու է, դրա համար։ Դե սա մուլյաժ է, բայց այդ Հա, չէ, ես չհասկացա, որ մուլյաժ է։ Խմում ես։ Թե չէ ես սաղ կխմեմ։ Ինձ թվում է, սա կանացի խմիչք է, տղամարդու չի։ Այսինքն ես էլ չխմեմ, սաղ դու խմես։ Ես չեմ կարող այդքան խմել իհարկե։ Իմիջիայլոց ջինը բանն էր սիրում։ Բյունյուելը, հիշում ես Բյունյուելին։ Բյունյուելին հիշում եմ, բայց ինչ էր սիրում չգիտեմ։ Ինքը ասում էր այդ ջին եմ խմում միշտ, որտեվ ջինը բան է անում, շատ կրեատիվ եմ դառնում ջինից հետո։ Իսկ Բյունյուելի դե հիշում ես ինչ ֆանտազիա ուներ։ Էս ինչ է։ Չգիտենք էս ինչ է։ Happy New Year 2045։ 45 թիվն է այդ գալի։ Ֆանտաստիկա է, էլի երևի։ Հա, ֆանտաստիկ բաներ են։ Հա, բայց ի՞նչն է այդ VR cinema, հա, այդ նստում ես ու ինչ որ տարբեր բաներ ես նայում, տես։ Հա, հեն է, աչքերի Հա, մենք բան է Կանադա, դրած։ չէ, տենց նայեցինք։ Կվեբեկ գնացինք։ Չէ, այն բանի ժամանակ էր, ոնց էր կոչվում։ Ֆրանկա Ֆրանկաֆոնիա։ Ֆոնիա։ Տեղը բերեցինք երկուսով։ Էս լավ մթնեց։ Խմեմ։ Ահա, բա սիրել չեմ խմի։ Վերջ, էս էլ դու խմի ու գնա, գցենք էլի էս բաժակը։ Հեսա մի հատ Պետրոսին գտնենք, Պետրոսի մալինան էլ մի հատ փորձենք։ Արդեն իրար վրա Սա սոկեր և մրգեր։ Վայ, նայ ինչ լավ է, Անահիտ, նուռը սենց, չես ուզում։ Չէ, չեմ ուզում։ Կարող է քաղցր է։ Հաստատ չեմ ուզում։ Էս ինչ համով գործերով եք զբաղված։ Պատրաստ է ձեր։ Էս նռան հյութ է։ Այո։ Տաք, թե սառը։ Սառը, թարմ կամը։ Իսկ էս նուռը քաղցր է։ Շատ քաղցր չի, բայց քաղցր չի շատ։ Կարաս այդ աղջիկը որ շուռ գա, մի հատ վերցնես փորձես։ Չեմ ուզում փորձել։ Չէ՞։ Վերջ, ավարտվեց։ Կլնի, կգտնենք, բարև ձեզ։ Ո՞նց եք ամենակարևորը։ Լավ ենք։ Էս ինչ եք սարքել սենց համով։ Կրուասաններ։ Հա, էս կրուասաններ են։ Բա ես գիտեի կրուասանը սենց են երկարն է։ Մեծ Այս, այս կրուասան է հաստատ։ Да, это с фисташками есть. Это Ferrero Rocher. Ferrero, Ага. Nutella, Kinder Bueno. Kinder Bueno. Ահա, այդ կոնֆետներով, կոնֆետիկներով կան դրանց։ Կոնֆետներով։ Սա լավ Ferrero, այո։ Ահա։ Raffaello, Որն է Ռաֆաելը, սա։ երկուսն են։ Oreo-ի պեչենիները։ Ստեղ ունենք կոլմիկա, մեկ էլ ելակ մալինա։ Ահա, Անահիտ, լուրջ կենտրոնացի մի հատ։ Չէ, բայց ես ուզում եմ իմանամ, մեջն էլ կա начинка, թե միայն սա վերև։ Դե ընտրի։ Իսկ սա ուտելու է, թե Ստեղ զուտ ցուցադրության համար է, բայց մեր ռեստորաններում հենց տենց մեծ վաճառում են ուտելու։ Հա, հենց սենց մեծ։ Так, ну Դե что ընտրի։ взять? Голубика, մեկ էլ այս ինչ է։ Հա, Անահիտի ընտրելը շատ երկար արարողություն է, ես հələ որ մի քիչ սենց կողքերս նայեմ, ինչ կա, չկա։ Հա, ի դեպ ոնց որ թե կամերան փոխելու վախտն է, հայեր։ Ափսոս, սրանով հարմար էր, ձեռներս ազատ, ինչ ուզում ուտում էի, խմում էի։ Իսկ նա երկու ձեռս է զբաղված առնելու։ Լավ, հələ մի քիչ ձգեմ, չփոխեմ։ And Spain, they might think that it's also like Հա, այն տղան, որ ես անդադ ասում էի, «Իսկ դու սուս», այդ կատակ էր իհարկե, որտեվ սկզբից որ մոտեցանք, ինքը ասեց, եթե սոցցանցերում եք գցում, խնդրում եմ ինձ հանեք, ասեցի, հարց չկա։ Էդ էր, հետո կատակ էինք անում արդեն։ Ինչ է Հովանայտը։ Ինչ որ շատ հեռացա, ոգևորվեցի։ Բայց այսքան խոսացինք, ձեր ֆիրմայի անունը չիմացանք։ Bakery Երևանն է։ Bakery Երևան։ Այո, այս կողմում իր լոգոն կա։ Այդ նույն լոգոյով ունենք նաև երկու ռեստորան։ Ռեստորան է ուղղակի, խանութ չի։ Ռեստորան է, որտեղ է։ Այդտեղ Ամիրյանի վրա ունենք մասնաճյուղ, այնտեղ նախաճաշեր ունենք, հիմնական մենյու ունենք, այս քաղցրականից ունենք։ Ահա։ Ամիրյանի դեպի հրապարակ, թե վերև։ Հրապարակից որ գալիս եք Ամիրյան, այնտեղ առաջի այդ սվետոֆորը աջ կողմի կացի ռեստորանի։ Ա, այն բանի, Քոչինյանի փողոցի վրա է։ Հա։ Եղավ, շնորհակալություն։ Իսկ մյուսը։ Մյուսը Թումանյան փողոցի վրա է։ Թումանյան Նալբանդյան խաչմերուկի մոտ է։ Սա Հիշեցի, Երևան այդ չի, մյուսը չէ՞։ գիտեի։ Հա։ Եղավ, էս հիմա սաղ սրանից է կախված, եթե հավանեցինք։ Ստեսություն։ Այդ Նալբանդյանի խաչմերուկը որ ասեց, ոնց որ այն է, որ սենց մեծ բաժակ էր, է, դրած, հիշում ես։ Չէ, Նալբանդյան չասեց, Թումանյան ասեց, Թումանյանի վրա։ Նալբանդյան անունն ա տվել։ Ասեց Նալբանդյան Թումանյան խաչմերուկից։ Դե լավ, այնտեղ դժվար չի գտնելը։ Հա, հասկացա։ Կարևորը հավանենք։ Նալբանդյան Թումանյան, այդ այն բուտկան չի, որ դրված էր, թե ռեստորան ասեց։ Բարև ձեզ։ Այ էս ինչ է վաֆլին։ Վաֆլի։ Կրուասաններ են, խփում ենք, դառնում են վաֆլի։ Ա, կրուասանը խփում եք, մենք ստե կրուասան ունենք, կարաք խփեք սարքեք վաֆլի։ Չես ուզում վաֆլի, Անահիտ։ Չի ուզում։ Ձեզ էլ։ Բարի երեկո։ Ողջույն։ Կարտոֆիլ, խորոված, կարտոշկի պլեչ։ Հա, այս կարգին բաներ ա, թե չէ սա քաղցր, քաղցր։ Օգտվենք։ Օգտվի, Շնորհակալություն։ Օգտվենք։ Շատ լավ է։ Հա, էս էլ ա կարտոֆիլ։ Կարագ պանրով սարքում է, տակ-տակ։ Հա։ Պանիրով, հա։ Մեջը, հա, փորում է։ Հա, մեջը փորած, հա։ Չէ, չէ, փորած ինքը տաք եփած կարտոշկա է։ Բացում է իրան։ Հա, բացում ուղղակի մեջն եք դնում։ Հա, ոնց որ կարագն ենք դնում մենք, էլի։ Իսկ ո՞նց ա կոչվում ֆիրման։ Նոյի Ջևան մշակութային այգի, գտնվում է Էջմիածնում, քաղաք Էջմիածնում։ Նոյ Հարբր։ Չեք եղել մեր այգում։ Չէ, Չէ։ Բայց չէ, մենք Էջմիածնում շատ ենք եղել, բայց եղել ենք այգու մեջ, բայց անունը չենք հիշում։ Լավ մեծ նենց ռեստորան է։ Հա, վիզիտկա եք տալի։ Այո, այստեղ 10% զեղչ, եթե գաք մեր այգի, քանի հոգով որ գաք, 10% զեղչ ենք տալիս։ Հա։ Ինչքան ծանոթ ունենք, հավաքենք գանք։ Համեցեք։ Էս մուտքավճարը։ Սա մուտքավճարի զեղչն է։ Մեր մոտ մուտքավճարով է, որ գաք մեր այգի, 10% զեղչվել է ձեր բոլոր հյուրերը։ Այո։ Հիմա 3000 դրամ է, բայց ամռանը 5000 աշխատանքային օրերի է, ոչ աշխատանքային օրերի 7000 դրամ։ Շքեղ այգի ա եղել մեր այգի։ Մի հատ այգում եղել ենք, բայց անունը բանը չեմ հիշում։ Հա, եղել ենք մի հատ։ Այդտեղ հասցեն գրած է, լավ, դրանով կգնանք, Անահիտ։ Այո, ամռանը ջրվեժներով, Ասենք երկուսով։ Հա, այս պլեճի սիրահարը մեր Դավիթն է։ Դե լավ է, մենք այն անգամ գնացինք Էջմիածին, չէինք իմանում որտեղ հաց ուտենք։ Արմեն, բայց գիտես ինչ է։ Մուտքավճար կա։ Ահա։ Ամեն անձից 5000։ Բայց թուղթը որ տվեց այդ մուտքավճարը։ Ասեց 10% զեղչ։ Հա։ 10000-ից 10% զեղչ։ Դե երևի մեջ ուտելիքներ ա մտնում։ Չէ, չէ։ Ուղղակի մտնել է։ Կարելի է հարցնել, պրինցիպի։ Հա, մնում ա որ ֆանտաստիկ սիրուն այգի լինի։ Ողջույն։ Դուք ով եք։ Դուք էլ չգիտեք։ Մենք չգիտենք ով է ինքը, որովհետև դա մեր տարիքի հերոսներից չեն։ Հա։ Այո։ Ոնց որ ինքը օրինակ տարապունկը ու շտեպսելին չգիտի։ Christmas Market։ Լավ տեղ է երևում, բայց Տարի, ես հիշում եմ։ լրիվ երաժշտություն է, չեմ մտնի։ Տենում ես ծառերը ինչ գեղեցիկ են դառել։ Սիրում եմ այդ նոր տարվա այդ Christmas-ի բան, չնայած անընդհատ նույնն է, բայց լավն է։ Էս ինչ է գրած։ Տաշիր Արենա, Էթերնիա։ բայց ձեր չի գալի։ Էթերնիա։ Հիշում ես որ գնացինք Կրկես, Անահիտ։ Այստեղ Երեմյանն է։ Էս Երեմյանն է։ Հա, պարզ է, հեսա Seasons, Լավաշ, Հա, ամբողջ իր ցանցերը, էլի, բայց ինչ որ ռեստորանային։ Արցախ։ Այ այդ մեզ ծանոթ չի։ Բա էս են լավ աղջիկն էր, որ մեղր էր բան անում, ասեցինք, Արցախ էր գրած իր մոտ։ Factory Kitchen, բայց այնտեղ kitchen չկար, այնտեղ մեղր էր ամբողջը։ Բայց հետևը Արցախ էր գրած, ես հիշեցի։ Դե կարող Արցախի մեղր։ Տավերնանա։ Էս ինչ է, Կագայակի։ Էս ինչ է, Անահիտ, գրած։ Լա մի րոպե ես էլ նայեմ, այդ շերեփ, հա, լավ, շերեփը հասկացանք։ Ինչ է, Japanese restaurant, չէ, հա։ Սա մեզ ծանոթ չի։ Տենում ես, Երեմյանը ճապոնական էլ ունի։ Երեմյան շաուրմա։ Երևանի շաուրմա։ Հա, ճիշտ է։ Էս էլ Սանտա Ֆեն է։ Էս Երևանի շաուրման գիտես որն է։ Էն Տերյանի վրա երեխեքի հետ որ մտանք։ Մտանք։ Հա, այն գրքի պալատի տակ։ Էս ինչ է, Սանտա Ֆե։ Այո։ Ինչ որ ծանոթ անուն է։ Ոնց։ Ո՞րն է Սանտա Ֆեն։ Չէ։ Կասկադի դիմացը։ Էն այգում, որ փակել են։ Որտեղ երեխաները Հա, հա։ խաղում էին։ Ոնց Սանտա Ֆեն Երեմյանինն էր։ Գիտեմ, ես էլ զարմացա, բայց փաստորեն այո։ Smoking Chef։ Դե ես գիտենք Smoking Chef-ը, հիշում ես, չէ՞, Smoking Chef։ Բայց այս catering չգիտեմ, չեմ հիշում։ Տես էլի Երեմյանն է։ Այս ինչ շատ է, այս յոգեն հետներս տանենք։ Որպես գիտ, հա։ Հա։ Կասա Նոստրան էլ են իրանք, Անահիտ, պարզվում է։ Էս էլ բանն է, այն Ամիրյանի վրա որ կերանք, հիշում ես։ Հա, այն բուրգերները։ Որից հետո մեզ մի հատ զամբյուղ նվիրեցին։ Այնքան շատ է, ես արդեն կասկածում եմ, այս սաղ ճիշտ իրանք են, թե Դե հենա Երեմյանն, վերևը որտեղ գրած է Երեմյան, իրանն է։ Պարզ է։ Գնացինք, Անահիտ, գնացինք։ Բայց Կասա Նոստրան փաստորեն դրա համար մենք հավանեցինք, հա։ Դե Երեմյանինց լավն է, էլի, չէ՞։ Համաձայնվի։ Թե չես համաձայնվում։ Համաձայն եմ։ Համաձայն ես։ Ահա, այստեղ էլ է մի քաղցրավենիք պատրաստում։ Կարտոֆիլ է, ֆրի։ Հա, էլի։ Բայց այս բանը պլեճը իզուր չվեկալարն, այս լավ փոխեց համը այդ քաղցրությունների։ Ինչ քաղցրություն, մենք քաղցրություն կերանք։ Չէ, չկերանք, ճիշտ ես, խմեցինք քաղցրություն։ Էս ինչ է, Անահիտ, սրանց մեջ չկա բան։ Չիպսեր է սիգից։ Հա, սիգից չիպսերը։ Հա։ Հաջան։ Հետաքրքիր սուպեր ունենք, նորվեգականը, մեկ է սպասա իշտի քյուրտը։ Էս սպասա։ Բա այն ինչ է մեջը։ Քյուրտն է իշտի։ Քյուրտա, քյուրտա իշտի։ Հա, սպասի մեջ քյուրտա է, շատ լավ է։ Լավ եք մտածել։ Այո։ Իսկ էս ուղղակի լցնում եք մեջը։ Հա, հյուրասիրության համար, մարդիկ օգտվեն, էլի։ Որ մարդիկ օգտվեն ուղղակի հյուրասիրության համար։ Հա, տենց։ Էս ոնց է կոչվում։ Աղի ձկներ է, էլի դրա, գաք, վերցնեք ուտեք։ Ձկներ։ Հա, աղի ձուկ է։ Պեչենի։ Պեչենիի հետ։ Չէ, ուղղակի պեչենի է։ Հա, ուղղակի պեչենի է։ Հա, ձկան տեսքով, հա։ Հա, մենք մտածենք ձուկ է։ Ոնց է պեչենիները կոչվում, մի ժամանակ առնում էին։ Հա։ 8 տարիներին։ Հա, ճիշտ է, ինչ որ անուն ուներ։ Այդտեղ լավ սասիսկ էր, բայց չնայեցինք։ Որտեղ։ Չէ։ Pork cheese։ Pork and cheese, beef, beef and chili։ Chili, հա։ 1000-ից 1500 դրամ։ Բարև ձեզ, կարող եմ ենք այսօր սենց սնվենք, Անահիտ։ Չէ։ Մենք ունենք նաև սպաս։ Հա, սպաս։ Ուղղակի այդ ոտքի վրա մի քիչ անհարմար է ինձ սնվելը, թե չէ։ Սիրով կառաջարկեմ, բաժակով տարբերակ է։ Ձեր գործերին հաջողություն։ Լավ սաբլազնիչ։ Հա, սասիսկիները շատ լավ տեսք ունեն։ Շատ համեղ է, լավ։ Չենք կասկածում։ Լավ երեկո ձեզ։ Ձեզ էլ։ Բա Վենայում ոնց էինք են ձմեռվա կեսին դուրսը ուտելով գնում իրանց սասինսկիները, չենք ուտում։ Միշտ նստած ենք եկել։ Թազա բան տնարեց։ Ոնց, այդ ես հիշում եմ բուդկա կար մի հատ, մոտեցանք առանք։ Ոչ մի չեմ հնարում։ Պրագայում ենք կերել, մենք Պրագայում ամառն ենք եղել։ Այդ հիշում եմ իրանց մոտ այս։ Անահիտ, բայց ես Պրագան մի հատ էլ ձմեռը հիշում եմ։ Մենք կարող է բան ենք արել, պիրիսատկա ենք արել։ Չէ, Մենք Պրագայում մի անգամ ենք եղել, մի շաբաթ։ Ու հետո գնացինք Վենա։ Հաստատ պիրիսատկա չի եղել։ Պրագա ու հետո Մադրիդ։ Այո։ Մադրիդը այդ տարի գնացինք։ Չկար բան։ Հա։ Գերմանական պասոլստվայում հերթը չէր հասնում։ Մենք Պրագայով գնացինք, այո։ Հա, լավ, սա հիշեցի։ My juice, հա, հյութեր ա ձեզ մոտ։ Ու պոպկորն, հա, համ էլ ձեռի հետ։ Ոչ, դա պոպկորն չէր, այլ կուկուրուզա էր հենց։ Հա։ Այո։ Ամանչեց։ Եգիպտացորեն։ Ամանչեց հակաճառի երեխեն։ Ասեց ինքը շատ կամանց, այս է պոպկորնը։ Ասեց պոպկորնը դու ես, հա։ Ար, բայց հիշում ես, մենք ինչ որ տենց առնում էինք սկավառոտկայի վրա։ Էդ էլ էր, Հա, ինչ որ բան էր, հա, բարև ձեզ։ Պշկի է, հա, էդ հենց ստեղ եք սարքում։ Էս պշկի ապարատ է։ Կեցցես։ Մանումենտի պիշկի։ Ես հիշեցի այդ կրպակը մանումենտի, ու այնտեղ հերթ էր, դրա համար մենք չառանք, ես հիշում եմ։ Հա, մանումենտում հերթ է, խե եկեք էստեղ։ Որտեղ արդեն մեկ գործ չկա։ Լավ չի գալու։ Եկել ենք ստեղ հերթ սարքենք։ Ինչ անեմ, գորամ կանչեմ, ասեմ, նենց համով ա, ժողովուրդ։ Ուտելով գնանք, ոտքի կտնենանք, ասենանք։ Ճպճպացնելով գնանք։ Հաջողություն ձեզ։ Հակա։ Այդ կնոջը ես հիշում եմ։ Հա։ Կնոջը դանդաղ էր սարքում։ Ու ես հետո թողեցի, դու էլ նստած էիր։ Ախ, էդ էր, հա, հիշեցի։ Սպասեցինք, սպասեցինք, Գնացի, ասացի, չէ։ վերջը չկերանք։ Բա հիմա ուտեինք։ Չէ, չեմ ուզում։ Մի-մի հատ տաք։ Գիշերվա կես բանը փողոցում են էլ էս ձմռանը։ Հա, իմ զարդը, ես էլ իմ ջարդը կարդացի։ Սուվենիրներ են, էլի, էս կողմի կրպակները ինձ սենց է թվում։ Հիշում ես ինչքան էինք էս բաներից ամեն քաղաքից Հա, բերում, ման էին գալի, գտնենք, քաղաքում, հետո էլ սաղ նվիրեց ուրիշներին։ Էս արդեն Հայաստանում են էս սաղ սարքում։ Մի քիչ հեռու Հայաստանից, մի 2 կիլոմետր, դեպի Չինաստան։ Հա, տենց, հա։ Արդեն տես ճանապարհ եք գտե, հա? 2 կիլոմետրանոց։ Չաս արամ, հա, սիրում։ Մետաքսյա ճանապարհով։ Սա մենք տեսել ենք բանում, Դեմիրճյանի կոմպլեքսում, ըստ տղաների։ Հա? Այո։ Հոտ դոգ էլի։ Այո։ Ես ինչ ա գրում։ Աման, ամու։ Սմուզի, հա։ Ինչ ա? Սմուզի։ Սմուզի ինչ ա? Էդ բանի մեջ Հերկուլեսի հետ։ Ա, հենա, այնտեղ նորմալ գրած է, սմուզի։ Ինչ, Հերկուլեսի մեջ ինչ? Սմուզի չի։ Եթե հաստատ գիտես, այդ ինչա, չհարցնեմ երեխեքին։ Չէ, արի հարցնենք։ Այդ Հերկուլեսի մեջ եք այդ մրգերը գցում չոր։ Չէ։ Բա? Վաֆլի ու կրեմ։ Վաֆլի ու կրեմ։ Ու մրգեր, հա? Շնորհակալություն։ Հա, կրեմ։ Տրդելնիկ, Անահիտ։ Հա, այս երեխեքն Էս են սիրում, Արմենն ա Չեխիայից, շատ հա, սիրում էս Ակարիտն էլ ա սիրում, բայց տրդելնիկը։ Իսկ դու? Քեզ տրդելնիկ պետք չի։ Погнали. Դե ինչ առեք Вот էս витамины. կրուասանը, չեմ հասկանում։ Ոնց, հեսա գնում ենք ուտենք տունը, չայով։ Չէ՞։ Չգիտեմ։ Բայց ճիշտ ընտրություն ես չէ՞ արել, էս չլինի հետո փոշմանենք։ Ես գալուբիկայով վերցրեցի։ Այ ճիշտ ես արել, ինձ թվում է շատ։ Թթվաշ է, շատ Էս բեկոնն ա, հա? Երեսուն տարի։ Հաջան։ Էդ ի՞նչ ա։ Տոնում ենք միասին։ Հա, մենյու, հա։ բեկոն։ Այսինքն կարդանք մենյուն, առաջարկում եք։ Դե հոտ-դոգեր են մեծամասնությամբ։ Հիմա դուք կոնկրետ ինչ եք ուտում։ Ես հիմա։ Հա։ Ոսպ։ Ինչ։ Ոսպ։ Ու հումուս։ Ոսպ։ Էս ա ոսպը։ Չէ, չէ, էն ա ոսպը։ Հա, բա էս ինչ է։ Հումուս։ Էս մեկը հուս։ Ինչ։ Էս հացը։ Հացը, էն էլ հումուս է, Էդ սենց էլ եք եք դուք անում։ պատրաստում։ Չէ, Չէ։ դուք տնից եք բերել։ Էս ձեր ուտելիքն է, չէ՞։ Ուրիշման համար է։ Ստեղ էլ ենք ուտում։ Հոտ-դոգներից։ Հերավ երեխեք ջան, կատակ եմ անում, ինձ թվում է չնեղացրեցի, չէ՞ ձեզ։ Ստեսուն ձեզ։ Ահա։ Եկանք վերջապես, սառեցինք այ մարդ։ Ողջ է։ Ինչպես եք։ Ոնց եք։ Լավ եք։ Էս ինչ է դա բանա։ Պատրաստենք ձեզ համար։ Էդ ինչ է։ Կարտոֆիլ։ Ռիբն է, Չիպսը, հա։ Ռիբն է։ Ես Չէ, ուղղակի կարտոֆիլ է։ Հա։ Հա, արդեն սենց բան էլ եք անում։ Հա։ Հա։ Որոշել ենք զարգանալ։ Դե էս է պատրաստած կա։ Չէ, սա հին է։ Սա հին է, հա։ Նորը պատրաստենք ձեզ հյուրասիրենք։ Սա սիգից է։ Շիգիտի, չէ, կարտոֆիլ։ Սիգա, թե կարտոֆիլ։ Մենակ կարտոֆիլ է։ Այն տված ձկից է։ Չէ, Ես կարտոֆիլ է։ տվեցի, բայց չէ։ Հա, Կարգն է, սենց աղում, հանում է։ հա։ Շատ լավ է։ Պետրոսին կբարևի։ Անպայման։ Պետրոսին ջերմ ողջուններ։ Շատ բարի։ Հա, շուտվանից չեմ եղել իմիջայլոց։ Շատ չի գալիս Պետրոս Զազան։ Ստեղ էլ չի գալի առանձնապես։ Մի անգամ եկել է ուղեղ։ Հա, հա։ Եղավ։ Ձեզ լավ երեկո, համեցեք։ Ձեզ էլ հաջողություն։ Բայց ինչ հետաքրքիր բան էր, սարք էր այդ։ Հա, լավ ուղիղ սիրուն կտրտումներ էր։ Հա։ Որ Պետրոսի մոտ մտնեմ, մի հատ մանրամասն կհարցնեմ, այդ ինչ է, մի հատ էլ ես ձեռք բերեմ։ Մեր երեխեքը սիրում են այդ, չէ՞, այդ կարտոշկան։ Բայց սա բան էր, չիպս էր։ Դե հա։ Ոչ թե այդ պլեչի նման փափուկ էր։ Հա, դե Այլ կրթկրթան էր։ Դե հա, ավելի լավ է, սենց բնական տան սարքած չիպս ուտեն, քան ստեն զիբիլները։ Դե իրանց հարցրու, ինչն է ավելի լավ իրանց։ Մի րոպե, բայց դու նկատեցիր, չիպս է, բայց առանց ձեթի, փաստորեն։ Չէ՞։ Չգիտեմ, ես չփորձ, չիմացա, չհարցրի։ Լավ, մեկա Պետրոսի մոտ մտնելու եմ։ Լավ։ Աստեղ ամեն անգամ գալիս ենք, դու էլ արդեն դժգոհում ես որ։ Արդեն դժգոհում եմ։ Հա, ես բաները չկան, գունդերը, նայ։ Հա, մի քիչ Տոնածառի վրա։ Մի թեթև։ Այսօր շաբաթ, հա? Այո։ Դե Ռադիկն է երգում ուրեմն։ Այնտեղ ներքև են, մի հատ գունդ կա, տես։ Հա։ Բայց մատվի է, էլի։ Լավ, ես հասկացա, Ռադիկը քեզ չհետաքրքրեց։ Ռադիկը հետաքրքրեց, բայց ինչ ես առաջարկում, մտնենք այնտեղ։ Չէ։ Ավելի մեծ է։ Այսօր տունն ենք ուտելու հաստատ, ոչ մի մտնենք ուտենք։ Հա։ Այո։ Ես պլաններ ունեմ ուտելիքի վերաբերյալ։ Ինչ պլաններ։ Տունը կասեմ։ Արմեն ջան։ Անահիտ։ Այո։ Տնաս երևում ենք, մի բան, սենց ոգևորված խոսում ենք։ Լավ, Անահիտ ջան, բոլա։ Էս կողմից կային փաստորեն մի քանի։ Չէ, բայց այն վաղ հիշում ես, էս մեծ մեծ։ Մի րոպե, Անահիտ, էս կողմից էլ էին գունդեր, ես ուղղակի փոքր էր, հա, սաղ գունդ է։ Բոլորը շարիկներ են, Հա։ ոչ մի ուրիշ խաղալիք Հա, հա, չկա։ սաղ շարիկ է։ Ես էլ ասում եմ գունդերը չկան։ Սենց ավելի ճիշտ է իմիջիայլոց։ Լիքը մանր։ Գոնե մի քիչ նորություն է, թե չէ նույն բանը անընդհատ։ Ռադիկը նիխտ, օրկեստրը նիխտ։ Յոթից հետո Ռադիկը կլինի։ Հա։ Սենց կարոտով մի հատ նայենք։ Լավ, էլ մի սկսի, ես արդեն քաղցած եմ, դրա համար եթե մենակ տանն ես առաջարկում, շուտ գնանք ուտելու։ Վազենք Անահիտ ջան։ Ժողովուրդ ջան, հրաժեշտի պահը եկավ։ Այո։ Կարանք իհարկե են դիմացի մայթն էլ գնանք, բայց ուզում ենք ուտենք։ Արի սենց պտտվենք, ստեղ լույս է։ Ինչ, սա ուտելու օբյեկտների կողքով անցնենք ու ինչ։ Ու ինչ վերջը։ Ու վերջը տուն ենք գնում։ Լավ մնաք, այսպես լուսավոր տրամադրություն լինի ձեզ մոտ, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Առողջ եղեք և խաղաղությամբ մնացեք։ Աղջի, չես գալի։ Ինչ է ասում, գալիս է, թե չէ։ Եկավ։ Աղջին։ Աղջին եկավ։ Արա, հեն է այդ ֆուտբոլը։ Հա, այնտեղով եք անցել։ Ամեն անգամ գլոբալ մեծ մասով ասում են, դա արժանի է մտածողություն։ Ասենք ինչ-որ զգամ։ Դրա Այստեղ հանել են, հիշում ես, այդ 5 ջին կամար էր, աղջիկներ էին նստած։ Հիմա չկա։ Մտածողություն է, դա չկա ու խրախուսն են, դες շատ է։ Թերև տղայի։ Բանը։ Ես այսքան հեռու էինք, ես Մաշտոցի կողքն էի հիշում։ Չէ, չէ։ Ալյասկայի մոտ էինք, Հա։ որտեղ նստած էինք վերջի անգամ Կարապետի, Անիի և Արմենի։ Ողջույն բոլորին։ Ողջույն։ Հեսա հասանք, հա։ Էս Պատրիքսը կար, Անահիտ։ Պատրիքսը ամենաառաջի օրվանից կար։ Հա։ Հա, հեն ա, Ալյասկան գրածը։ Ալյասկան նա է, այո։ Առաջի անգամ ինչքան մեքենան ա։ Չէ, հասանք։